Артур Джанибекян. Под ваши аплодисменты, здравствуйте! Боже, смотрите! Ռուսաստանի մեդիա ոլորտի համարձակ, նորարար ու հաջողակ հեռուստաալիքների ու հումորային նախագծերի հիմնադիր, ղեկավար, պրոդյուսեր Արթուր Ջանիբեկյանը արժանացել է Ռուսաստանի մեդիա մենեջեր հեղինակավոր մրցանակին։ Մրցանակի հավակնորդ Ջանիբեկյանի ռեզյումեն ներկայացված փաթեթների համեմատ թերևս ամենաբազմազանն էր։ Նրա թեկնածությունն առաջադրվել է մենեջմենթի, գովազդի ու հրատարակության վաճառքի, PR առաջխաղացման, ֆինանսների ու մարքեթինգի ոլորտում իրականացրած աշխատանքի ու առաջխաղացման համար։ Այս տարի Ջանիբեկյանը ոսկե ճային արժանացավ «Գազպրոմ Մեդիա» հոլդինգի ժամանցային հեռուստաալիքների ստեղծման ու արդյունավետ կառավարման համար։ Ոսկե ճայ արձանիկը լավագույնների ձեռքում խորհրդանշում է ոլորտի անսահմանափակ հնարավորություններն ու մեդիա բիզնեսի ազատությունը։ Մրցանակը շնորհվում է Ռուսաստանի մեդիա ղեկավարներին, գովազդային ու PR ոլորտի լավագույններին, նորարարական մոտեցման ու պրոֆեսիոնալիզմի համար։ Ազգային մեդիա մենեջեր մրցանակաբաշխությունն իր գոյության 16 տարիների ընթացքում գնահատել ու խրախուսել է ավելի քան 400 մենեջերի։ Արթուր Ջանիբեկյանը Ռուսաստանի թոփ մենեջերների ցանկը գլխավորում է արդեն երկրորդ անգամ։ Հեղինակավոր մրցանակաբաշխության ժյուրին նրա ծանրակշիռ դերը ոլորտում առաջին անգամ նկատել ու գնահատել է դեռ 2012-ին, երբ հաջողակ թոփ մենեջերին հաղթող ճանաչեցին հեռուստատեսային ապրանքանիշների ու արտադրանքի ստեղծման ոլորտում հատուկ անվանակարգում հեռուստատեսային կոնտենտ արտադրության ու ոլորտի ամենամեծ գործարքի համար։ Ռուսաստանի պատմության մեջ ամենախոշոր 350 միլիոն դոլար արժողությամբ մեդիա գործարքը մինչև այսօր անգերազանցելի է։ Գանե Ղազարյան, Ժամը լրատվական։